Հայաստանում հրազենի կիրառմամբ հանցագործությունների 66.6%-ը ապօրինի զենքով է իրականացվել, 33.3%-ը օրինական։ Սրանք նախնական տվյալներն են։ Գլխավոր դատախազությունը վերջին 9 ամիսների հանցավորության վերլուծությունն է ներկայացնում։ Նշում այդ ժամանակահատվածում զենքի գործադրմամբ հանցագործությունների թիվը աճել է, բայց նվազել ընդհանուր ծանր և առանձնապես ծանր հանցագործությունների թիվը։ 2024 թվականի առաջին 9 ամիսներին առանց հանկարծամայության դեպքերի հաշվառմամբ կատարված հանցագործությունների ընդհանուր թիվը կազմել է 27,275, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 28,832-ի համեմատությամբ։ Հիշյալ դեպքերի 2024 թվականին կատարված 90-ը իրականացվել է հրազենի գործադրմամբ, իսկ 2023-ին այդ թիվը կազմել է 65։ Աճել են հրազենի գործադրման առողջությանը ծանր վնաս պատճառելու դեպքերը։ Եթե 2023-ի 9 ամիսների ընթացքում ընդամենը 1 դեպք էր արձանագրվել, ապա 2024-ին 9-ը։ Աճի արձանագրվել խոլիգանության դեպքերով, առողջության միջին ծանրության վնաս պատճառելու դեպքերով, ֆիզիկական ներգործության, հոգեկան ներգործության դեպքերով, մնացած դեպքերով էական փոփոխություն չի արձանագրվել։ Պետք է կարևոր փաստ արձանագրենք, որ զենքի գործադրմամբ սպանության դեպքերի թիվը չի փոխվել, ինչպես 2023-ի, այնպես էլ 2024-ի առաջին 9 ամիսներին այդ թիվը կազմել է 10-ը։ Հնչեղություն ունեցող մի շարք գործերով եւս հանցանքները կատարվել են թե ապօրինի, թե օրինական զենքերով։ Տատախազը որպես օրինակ հիշեցնում է Սևանում հայտնի ատամնաբույժի ապարանում 2022-ին տեղի ունեցած սպանության դեպքերը, որոնց ժամանակ կիրառվել էր եւ ապօրինի, եւ օրինական զենք։ Հրազենի գործադրմամբ հանցագործությունների աճը բազմաթիվ հանգամանքներով է պայմանավորված։ Տատախազը 3 կարևորն է առանձնացնում։ Օրինակ 2022 թվականին ընդունվեց զենքի շրջանառության կարգավորման մասին օրենքը, որը գործել է 2023-ի ապրիլից սկսած, եւ այդ օրենքը առավել լայն հնարավորություն է տալիս նախորդի համեմատությամբ օրինական կարգով զենք ձեռք բերելու։ Հաջորդը, ժողովրդագրական բաղադրիչը կարևոր նաեւ նշանակություն ունի, ական փոփոխություն է կրել 2023 թվականի սեպտեմբերին կատարված հայտնի իրադարձություններով պայմանավորված, նաեւ մեր բնակչության թիվը մշտական 100,000-ից ավելի անձով ավելացել է։ Աճը պայմանավորված է նաև հետպատերազմական հանգամանքներով։ Ներքին գործերի նախարարության փոխանցած տվյալների համաձայն 44-օրյա պատերազմից մինչև այսօր Հայաստանում առգրավել, հայտնաբերվել եւ կամավոր հանձնվել է 4796 զենք եւ զինամթերք։ Այս հարցին կառավարության սեպտեմբերի 12-ին իստում անդրադարձել էր նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նշել, որ 44-օրյա պատերազմից հետո անհետացած զենքի մեծ քանակ կա։ Եվ մենք մի քանի անգամ այդ թեման քննարկել ենք, նաև անվտանգության խորհրդում այդ հարցը քննարկվել, եւ ես նաև ներքին գործերի նախարարին այդ թեմայով տվել եմ հանձնարարականներ, որ մենք զենքի, ապօրինի զենք զինամթերքի փնտրտուքի հետ կապված մեր մեթոդաբանությունները պետքա որոշակի վերանայենք, որովհետեւ այն մեթոդաբանությունները, որոնցով մենք աշխատել ենք, իրենք այլևս չեն համապատասխանում նոր մարտահրավերներին, եւ պետք է ասեմ, ինչքան հասկանում եմ, այդ նոր մեթոդների կիրառությամբ մենք արդեն որոշակի ոչ մեծ, բայց ոչ թե հաջողություն, այլ արդյունքներ կան, այդ մեթոդով կարողանում ենք ապօրինի զենք զինամթերք հայտնաբերել։ Դատախազ Շուշանիկ Իսրայելյանի խոսքով, որպես կանոն հրազենի գործադրման հանցանքների պարագայում դատախազները չեն համաձայնվում պատժի պայմանականորեն չկիրառելուն, եւ նման դատական ակտերի դեպքում դրանք բողոքարկվում են։ Եզրափակում հասարակությունը պետք է իրազեկվի, փոքր է ավանականությունը, որ զենքի գործադրման հանցանք կատարելու պարագայում պատիժը կարող է պայմանականորեն չկիրառվել։ Տաթև Խաչատրյան, Արման Թովմասյան, Լուրեր։